American Wedding Center ընկերությունը կազմակերպում է հարսանեկան արարողություններ եւ առաջարկում է հետեւյալ ծառայությունները. ֆոտո եւ վիդեո նկարահանում, ծաղկային տոնական ձևավորում, գեղեցկության սրահի ծառայություններ, յուրահատուկ զարդեր, հարսանեկան զգեստներ, տաքսիդոների մեծ ընտրանի, արարողության կազմակերպիչ, wedding coordinator, հարսանեկան ձևավորումներ եւ վարձույթ, catering, հարսանեկան տորթեր, շոկոլադներ եւ տարոսիկներ, լիմուզին ծառայություն, ճամփորդական ծառայություններ, հարսանեկան պարի դասընթացներ, հրավիրատոմսեր, DJ, ազգային գործիքների նվագախումբ եւ այլ ծառայություններ. American Wedding Center ընկերությունը կհոգա բոլոր հոգսերը, իսկ դուք վայելեք ձեր կյանքի ամենահիշարժան օրը։